Բարձր շանթի եթերը շարունակում է հորիզոնը։ Դեկտեմբերի 12-ից Լաչինի Միջանցքը փակ է։ Երեք մաքի արդարադատության միջազգային դատարանը պարտավորեցրել է Ադրբեջանին ապահովել Լաչինի Միջանցքով անխափան տեղաշարժը երկու ուղությամբ։ Միաժամանակ Հագայի դատարանը ամբողջությամբ մերժել է Հայաստանի դեմ ժամանակավոր միջոց կիրառելու Ադրբեջանի պահանջը։ Համաշխարհային բարձրագույն դատականատյան իր վճռով արձանագրել է միջազգային հանրությանը մոլորության մեջ գցելու Ադրբեջանի գործելակերպը։ Հագայի դատարանը հստակ արձանագրել է նաև Լեռնային Ղարաբաղ միավորի գոյությունը։ Կառավարության այսօրվա նիստին փաստել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ընդգծելով, որ Լաչինի միջանցքը բացելու կոնկրետ գործողությունների բացակայությունը Ադրբեջանի կողմից կարող է և պիտի հանգեցնի կոնկրետ միջազգային հետևանքների։ Արդարադատության միջազգային դատարան արձանագրեց, որ 2022 թվականի դեկտեմբերի 12-ից Լաչինի միջանցքը փակ է։ Սա կարող է մեր հանրությանը տարօրինակ արձանագրում թվալ, այն իմաստով, որ Լաչինի միջանցքի փակ լինելը ակնհայտ է բոլորիս համար, բայց Ադրբեջանը բոլոր միջազգային ատյաններում պնդում էր, որ Լաչինի միջանցքը փակ չէ։ Ինչքան էին միջազգային հանրության ներկայացուցիչները հավատում, դա ուրիշ հարց է, բայց սրանով արձանագրվեց միջազգային հանրությանը մոլորության մեջ գցելու Ադրբեջանի գործելակերպը, և դա արձանագրեց համաշխարհային բարձրագույն դատական ատյանը։ Երկրորդ կարևոր հանգամանքային է, որ դատարանը արձանագրեց Ադրբեջան պետության պատասխանատվությունը Լաչինի միջանցքի փակման համար, ըստ էության լուրջ չհամարելով միջանցքը էկոակտիվիստների կողմից փակելու հանգամանքը, և հենց Ադրբեջանին պարտավորեցրեց բացել միջանցքը։ Հաջորդ արձանագրումը. Դատարանը վերահաստատեց Հայաստանի Հանրապետության դիրքորոշումը, որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ Լաչինի միջանցքը չպետք է լինի Ադրբեջանի վերահսկողության ներքո, և Ադրբեջանը նույն փաստաթղթով պարտավոր է երաշխավորել Լաչինի միջանցքով քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և բեռների երթևեկության անվտանգությունը Լեռնային Ղարաբաղից դեպի Հայաստան և Հայաստանից դեպի Լեռնային Ղարաբաղ, և Լաչինի միջանցքը պետք է լինի Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերահսկողության ներքո։ Ըստ էության, դատարանն արձանագրեց, որ սա Ադրբեջանի պարտավորությունն է, միջազգային պարտավորությունը։ Մյուս կարևոր հանգամանքը հետևյալն է, որ դատարանը հստակ արձանագրեց Լեռնային Ղարաբաղ միավորի գոյությունը համաձայն 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության։ Ըստ այդմ, նաև տվյալ հայտարարությանն ու նրա դրույթներին, այդ թվում Լեռնային Ղարաբաղի և շփման գծի առկայության վերաբերյալ տրվեց միջազգային իրավական նշանակություն։ Միևնույն ժամանակ դատարանը արձանագրեց, որ Լաչինի միջանցքի փակման հետևանքով խաթարվել են սննդի, դեղամիջոցների, առաջին անհրաժեշտության այլ ապրանքների մատակարարումները Լեռնային Ղարաբաղին, սահմանափակվել է էթնիկ հայերի հասանելիությունը մի շարք կենսական, բժշկական ծառայություններին, այսպիսով հաստատելով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի առկայության փաստը։ Դատարանը համարեց, որ Հայաստանը բավարար ապացույցներ չի ներկայացրել, որ հենց Ադրբեջանն է Լեռնային Ղարաբաղում բնական գազի և էլեկտրական հոսանքի մատակարարումների դադարեցումների մեղավորը։ Իհարկե, նման վիճակի պատճառն այն է, որ Լեռնային Ղարաբաղին գազ մատակարարող խողովակի փականը գտնվում է Հայաստանի համար ոչ հասանելի տեղում, նույնը կարելի ասել նաև էլեկտրական հոսանքի անջատման կետի մասին, և այստեղ իսկապես ուղղակի անհերքելի ապացույցներ Հայաստանը չի կարողացել ներկայացնել։ Բայց սա նաև նշանակում է, որ այն պահին, երբ մենք կկարողանանք ձեռք բերել ուղղակի ապացույցներ, այդ հիմքով կկարողանանք նորից դիմել դատարանին, և հավանականությունը, որ դատարանը կբավարարի նաև այս հայցապահանջը, մեծ կլինի։ Այս պահին, չնայած, Լեռնային Ղարաբաղի գազամատակարարումը իրականացվում է լիարժեք։ Կառավարության նիստի հարգելի մասնակիցներ, սիրելի ժողովուրդ, ասացի արդեն, որ արդարադատության միջազգային դատարանը միանշանակ և աներկբա մերժեց Հայաստանի նկատմամբ ժամանակավոր միջոց կիրառելու Ադրբեջանի պահանջը,
vorov Ադրբեջանը Հայաստանին մեղադրում էր ինչ-որ ականապատումների մեջ։ Այսպիսով կարող ենք արձանագրել, որ արդեն մի քանի ամիս բոլոր միջազգային հարթակներում Հայաստանի դեմ ծավալվող անհիմն մեղադրանքները ականապատումների մասին փլուզվեցին, և սա չափազանց կարևոր է։ Վերադառնալով Լաչինի միջանցքը բացելու Ադրբեջանի պարտավորությանը սահմանված դատարանի կողմից, պիտի ընդգծեմ, որ Ադրբեջանը պետք է տեսանելի ջանքեր գործադրի, միջոցներ ձեռնարկի Լաչինի միջանցքը բացելու համար։ Ամենասկզբում և ամենապրիմիտիվ քայլը կարող է լինել, օրինակ, իշխանության ամենաբարձրագույն ուղակից Լաչինի միջանցքը բացելու կոչ պահանջ հնչեցնելը ճակերտավոր էկոակտիվիստներին։ Ամեն դեպքում Լաչինի միջանցքը բացելու կոնկրետ գործողությունների բացակայությունը Ադրբեջանի կողմից կարող է և պիտի հանգեցնի կոնկրետ միջազգային հետևանքների։ Հայաստանը հետամուտել լինելու Ադրբեջանի կողմից դատարանի որոշումների կատարմանը և ծանուցելու է դատարանին Հայաստանն ընդդեմ Ադրբեջանի դատական գործի քննության ողջ ջամկետի ընթացքում ի հայտ եկած ցանկացած խախտման մասին։ Արդարադատության միջազգային դատարանի որոշման հրապարակումից հետո հայտարարել է միջազգային իրավական հարցերով Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը։ Շուրջ երկու տարի ինչ Ադրբեջանը ջանք չի խնայում 2020 թվականի նոյեմբերին հայտարարության կառուցակարգերի վերացման համար, սակայն հակառակ Ադրբեջանի ջանքերի 3 մաքի արտարադատության միջազգային դատարանը բավարարեց Ադրբեջանի դեմ միջանկյալ միջոց կիրառելու մասին Հայաստանի դիմումը, և այդ որոշմամբ ըստ էության նաև ավելի ամրացրեց և միջազգային իրավական մակարդակում լեգիտիմ ճանաչեց 2020 թվականի նոյեմբերին եռակող հայտարարությամբ Ադրբեջանի պարտավորություններն ու դրանով սահմանված կառուցակարգերը։ Այս մասին Facebook-յան էջում գրել է Հայաստանի Հանրապետության հատուկ հանձնարար առություներով դեսպան Էդմոն Մարուկյանը։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությամբ արձանագրվել են և պետք է շարունակեն գործել հետևյալ կառուցակարգերը. Լեռնային Ղարաբաղ միավորի գոյություն։ Այս մասով Ադրբեջանն անդադար փորձում է հերքել Լեռնային Ղարաբաղի միավորի գոյությունը, իսկ Ադրբեջանի նախագահը միջազգային բոլոր գործընկերներից պահանջում և խնդրում է, որ այլևս չօգտագործեն Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը։ Լեռնային Ղարաբաղում շփման գծի առկայությունը։ Երակողմ հայտարարության ստորագրումից օրեր անց Ադրբեջանը բազմաթիվ փորձեր է արել այդ իրողությունը վերացնել ուղղությամբ։ Լեռնային Ղարաբաղ Ղարաբաղի շփման գծի երկայնքով և Լաչինի միջանցքի երկայնքով տեղակայվող Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմ։ Երակողմ հայտարարության ստորագրումից օրեր անց Ադրբեջանի նախաձեռնած բազմաթիվ սադրանքներ ուղղակի հարված են հասցրել Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորակազմի գործունեությանը։ Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետության միջև Լաչինի միջանցքով գործող անխափան կապի, Ադրբեջանի երաշխավորությամբ և Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախմբի վերահսկողությամբ ապահովման պարտավորությունը։ Այս մասով արդեն շուրջ 2 ամիս Ադրբեջանը փակել է Լաչինի միջանցքը, կրկին փորձելով քանդել նոյեմբերի 9-ի երակողմ հայտարարությամբ արձանագրված Լաչինի միջանցքի ճարտարապետությունը։ Ռազմագերիների, պատանների և անազատության մեջ պահվող այլ անձանց, ինչպես նաև զոհվածների մարմինների փոխանակում։ Հայկական կողմն այս մասով իր պարտավորությունները պատշաճ կատարել է, իսկ Ադրբեջանը շարունակում է հայ ռազմագերիներին և անազատության մեջ պահվող քաղաքացիական անձանց պահել գերության մեջ։ Տարածաշրջանում բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերի ապաշրջափակում։ 30 միաշրջափակումը վերացնելու միտված Հայաստանի բոլոր ընդառաջ քայլերը մինչ օրս պատշաճ արձագանքի չեն արժանացել, և Հայաստանն այժմ էլ շարունակում է մնալ անօրինական շրջափակման մեջ։ Ռուսաստանը ողջունում է ցանկացած նախաձեռնություն, որը կարող է աջակցել Բաքվի և Երևանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին։ Այս մասին 10-ին տված հարցազրույցում ասել է փոխարտգործնախարար Միխայել Գալուզինը, պատասխանելով հարցին, թե ինչպես է վերաբերվում Ռուսաստանը Եգիպտոսի նախագահի առաջարկին, ով Երևանին և Բաքվին առաջարկել էր հանդես գալ որպես միջնորդ հարաբերությունների կարգավորման հարցում։ Մենք ողջունում ենք ցանկացած նախաձեռնություն, որը կարող է աջակցել Ադրբեջանի և Հայաստանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված ջանքերին։ Բաքվի և Երևանի հաշտեցման հիմքում Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների երկկողմ պայմանավորվածությունների համալիրն է։ Նկատի ունեմ տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակման, սահմանի սահմանազատման միջոցառումները, վստահության ամրապնդումը հասարակական գործիչների և փորձագետների շփումների միջոցով խաղաղության պայմանագրի պատրաստումը։ Գլխավորը խուսափել շարունակվող միջնորդական ջանքերի կրկնությունը և մրցակցությունից։ Այս առումով մենք ընկալում ենք Եգիպտոսի նման մեծ և ազդեցիկ երկրի նախաձեռնությունը աջակցելու Բաքվի և Երևանի միջև խաղաղության գործընթացին։
Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձ ելել Ճապոնիայի վարչապետ Կիշիդա Ֆումիոյին Ճապոնիայի ազգային տոնի արթիվ։ Մեջբերում եմ. Հայաստանը մեծապես կարևորում է Ճապոնիայի հետ բարեկամական հարաբերությունների հետագա խորացումը հիմնված ընդհանուր ժողովրդավարական արժեքների և փոխադարձ վստահության վրա։ Հարավային Կովկասում և աշխարհում առկա բազում արտահրավերների և սպառնալիքների պայմաններում Հայաստանը պատրաստակամ է ընդլայնել Ճապոնիայի հետ գործընկերությունը երկուստեք հետաքրքրություն ներկայացնող բոլոր ոլորտներում։ Այս կապակցության վերահաստատում եմ ձեզ ուղված Հայաստան այցելելու հրավերս երկող միջպետական հարաբերություններն ամրապնդելուն առնչվող հարցերը քննարկելու նպատակով, ասվում է ուղերձում։ Դամասկոսում Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը հանդիպել է Սիրիայի արտաքին գործերի նախարար Ֆեյսալ Ալ-Միգդադին։ Արարատ Միրզոյանը ցավակցություն է հայտնել գործընկերոշն ու Սիրիայի բարեկամ ժողովրդին փետրվարի 6-ին տեղի ունեցած ավելի երկարաշարժի կապակցությամբ, հայտնելով Հայաստանի և հայ ժողովրդի զորակցությունը։ Այս համատեքստում Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը նշել է, որ Հայաստանի կառավարության կողմից ուղարկված փրկարարջոկատները առաջիններից էին Սիրիայում, հավելելով, որ Հայաստանից մարդասիրական օգնության արդեն 3 խմբականակ է ուղարկվել աղետից տուժած շրջաններ։ Արտաքին գործերի նախարարները քննարկել են նաև երկողմ և բազմակողմ ձևաչափերով հայ-սիրիական համագործակցությանն առնչվող հարցեր։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը Հայաստանի Հանրապետության վարչապետի հանձնարարականով կազմակերպել է դեպի երկրաշարժի տուժած Սիրիայի Արաբական Հանրապետություն մարդասիրական օգնության 3-րդ խմբականակի տեղափոխում ավելի քան 32 տոննա քաշով։ Բեռը ներառել է սնունդ և դեղորայք, այն Սիրիա է ուղարկվել Երևանի Երևանի օդանավակայանից։ Կազմակերպչական աշխատանքներին աջակցել է Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունը։ Ավելի վաղ արտակարգ իրավիճակների նախարարության միջոցով Սիրիա էր ուղարկվել ավելի քան 55 տոննա մարդասիրական օգնություն։ Հորիզոնում այժմ այսքանն էր, մեր հաջորդ հանդիպումը ժամը 18-ին է առայժմ։